2025-ը պետգույքի կառավարման տեսանկյունից արդյունավետ տարի էր։ Պետական գույքի վարձակալությունն առաջին անգամ 1 միլիարդ դրամից ավելի եկամուտ է ապահովել պետությանը։ 2024-ի համեմատ 32.2% աճ է գրանցվել։ Նախորդ տարի օտարվել է 16 անշարժ և 500 շարժական գույք։ Պետգույքի կառավարումից ստացվել է 12.4 միլիարդ դրամ եկամուտ։ Օտարված շարժական գույքերի թիվը մեծ է պետական մարմիններում օպտիմալացման արդյունքում։ Վարձակալությունից եկամուտների աճը պայմանավորված է ընդհանուր գործընթացի էֆեկտիվության բարձրացմամբ, արդյունավետության բարձրացմամբ, ինչպես նաև ստվերային երևույթների կրճատմամբ, ստվերային գույքի օգտագործման երևույթների կրճատմամբ, ինչպես նաև աճուրդային գործընթացների ներդրման արդյունքում։ Թե վարձակալության, թե օտարման գործարքները տեղի են ունեցել ամբողջապես էլեկտրոնային աճուրդի միջոցով։ 2025-ին 2514 էլեկտրոնային աճուրդ է տեղի ունեցել։ Այս գործընթացի արդյունքում թե վարձակալության, թե վաճառքի աճուրդներում մրցակցության մակարդակը էականորեն բարձրացվել է հանրության տեղեկացվածության մակարդակը տեղի ունեցող պրոցեսներից եւ բնականաբար մասնակցության աճը դրական է անդրադառնում նաեւ վերջնարդյունքի վրա եւ արդյունքում ունենում ենք բավականին մեծ եկամուտներ թե վարձակալությունից թե գույքի վաճառքից։ Հանրապետության հրապարակում գտնվող հանրությանը հայտնի փոստի շենքի համար պետությունը ներդրումային ծրագրերի մշակման մրցույթ է անցկացրել։ Պետությունն այդ շենքի կառավարմանը նրբանկատորեն է մոտենում, հաշվի առնելով հանրապետության հրապարակի թե ճարտարապետական, թե պատմամշակութային նշանակությունը։ Այստեղ մենք ցանկանում ենք ստանալ շատ խոշոր եւ շատ գեղեցիկ ներդրումային ծրագիր, ինչպես նաեւ քաղաքաշինական ծրագիր։ Այստեղ խոսքը մեր մոտավոր հաշվարկներով այս ներդրումային ծրագրի իրականացման արդյունքում հնարավոր նաեւ հարակից շինությունների ներգրավմամբ կարող է հատել հարյուրավոր միլիոն դոլարների սահմանը։ Դա կարող է դառնալ բազմաֆունկցիոնալ կենտրոն, թե գրասենյակային, թե հյուրանոցային, միջազգային խոշորագույն բրենդների ներգրավմամբ, այսինքն մեր հիմնական թիրախը այս գույքի կառավարման հարցում խոշոր ներդրումային պրոյեկտի իրականացումն է Երևան քաղաքի սրտում։ Մենք հեռանկարում ունենք նաև բաժնետոմսերի հրապարակային առաջարկի իրականացում հանրությանը, որի արդյունքում մեր հանրության մասնակիցները եւ ներդրողները կարող են իրենց միջոցները ներդնել նաև այս պրոյեկտի հաջող իրականացման գործում։ Անիֆի լուծարման գործընթացով եւս կոմիտեն է զբաղվում։ Տարբեր կազմակերպություններում ներդրումներից պետությանն է վերադարձվել 3.7 միլիարդ դրամ Անիֆի մասնակցությամբ բաժնետոմսերի օտարման արդյունքում։ Այն կազմակերպությունները, որոնք ձեռք են բերել պետության կողմից պետության սեփականությունը հանդիսացող բաժնետոմսերը, մենք իրականացրել ենք շուրջ 2.9 միլիարդ դրամ ներդրում եւ վաճառքի արդյունքում ստացել ենք մոտ 3.7 միլիարդ դրամ եկամուտ եւ այդ միջոցներն արդեն կուղղվեն պետական բյուջե։ Սա ոչ միայն պետական բյուջեի եւ Անիֆի լուծարման գործընթացում միջոցների վերադարձի ուղղությամբ է կարևոր քայլ, այլ նաեւ տվյալ բիզնեսների արդյունավետ գործունեությունը շարունակելու հնարավորություն տալու տեսանկյունից եւ փաստացի մենք կարող ենք ֆիքսել, որ ունենք առողջ ներդրումներ, որոնք իրականացվել են այդ ֆոնդի կողմից եւ այդ ներդրումները շարունակում են իրենց տնտեսական գործունեությունը։ Պետական գույքի կառավարման ոլորտում նոր բարեփոխում է իրականացվել։ Պետությունը գույքի ներդրմամբ ներդրումային փաթեթներ է առաջարկում։ Խոսքը ոչ միայն գույքի վաճառքի մասին է, այլև դրա քաղաքաշինական թույլտվությունների։ Ըստ էության արդեն գույքի օտարում չի, այլ ներդրումային փաթեթի օտարում, որովհետեւ մենք համագործակցելով մասնավոր խորհրդատվական նաեւ կազմակերպությունների հետ մշակում ենք ընդհանրական ներդրումային փաթեթներ, հաշվարկելով նաև այդ ներդրումային գործընթացի, ներդրումային ծրագրի իրականացման արդյունքում պոտենցիալ ստացվելիք եկամուտները, օրինակ չգիտեմ վաճառքից ստացվող եկամուտները, եթե օրինակ բազմաբնակարան համալիր է կառուցվում կամ բիզնես կենտրոն եւ այլն, այսինքն վերլուծվում է պոտենցիալ հնարավորությունները, դրանից հետագայում դրա եկամտաբերությունը եւ այլն։ Այս պահին աշխատում ենք այդ փաթեթների կազմման ուղղությամբ, մեկը արդեն իսկ կարող ենք համարել պատրաստ վիճակում եւ շուտով կներկայացվի արդեն հանրությանը։ Պետությունը որպես բաժնետեր 2024-2025 թվականների համար Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատից ստացել է 44 միլիարդ դրամ շահաբաժին։ Գրեթե 115 միլիոն ԱՄՆ դոլարի մասին է խոսքը եւ այդքան եկամուտ փաստացի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն ստացել է իրեն պատկանող բաժնեմասից չհաշված հարյուրավոր միլիարդ դրամների վճարված հարկերը եւ տուրքերը, որոնք նույնպես փոխանցվում են պետական բյուջե եւ ծառայում են տարբեր պետական ծրագրերի իրականացմանը, այդ թվում նույն դպրոցաշինությանը, ճանապարհաշինությանը եւ տարբեր այլ սոցիալական եւ կրթական բնույթի ծրագրերի։ Այսինքն կարող ենք ֆիքսել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները
հստակ տեսնում են իրենց ազգային հարստությունից ստացված եկամուտների արդյունքները այլևս։ 2021-2025 թվականներին հանրապետությունում 208 բնակելի տարածք է տրվել 508 անձի։ Ապօրինի գույքի եւ պետական շահերի պաշտպանության գործառույթների շրջանակում 39 անշարժ եւ 2 շարժական գույք է փոխանցվել կոմիտեին։ Անշարժ գույքերից 30-ը, որ նախկինում անտառային տարածքներ են եղել, փոխանցվել են շրջակա միջավայրի նախարարությանը։ Մնացած գույքերի մասով մենք իրականացնում ենք դրանց տնօրինումը հնարավորինս արդյունավետ, մասնավորապես ցայտուն օրինակներից կարող ենք նշել AUX-ի շենքը հանրությանը հայտնի, որը արդեն իսկ 2 տարի տրամադրված է վարձակալության բավականին բարձր արժեքով, այնտեղ իրականացվում է ներդրումային ծրագիր, կարող եք իհարկե քաղաքացիները տեսնել անցնելուց այդ հատվածում, որ շենքի վերակառուցման աշխատանքներ են ընթանում եւ շուտով այն կվերաբացվի եւ տնտեսական գործունեություն կսկսի իրականացնել։ Իսկ այդ ընթացքում պետությունը ստանում է ամսական շուրջ 17 միլիոն դրամ վարձավճար շենքի վարձակալությունից։ 2026 թվականին պետությունը նախատեսում է 25 անշարժ գույքի օտարում։ Նիկոլայ Ավետիսյան, Ժիրայր Հաբետյան, լուրեր։